Orçe, orçe. Ոք փառավորնի մեր Տերը, իր անունը մեծարվի, եղբայրներ քուրեր։ Այո, մենք ինչքան էլ մեր Տիրոջը փառավորենք, ինչքան էլ մեծարենք, քիչ է։ Ես վերջի բաժնի մեջ, որ պետք է աղոթենք հոգսերի պրոբլեմների համար, ուղղակի Սուրբ Գրքից մի տեղ պետք է նայենք, որ երեկ ես մի քիչ ծրա վրա խորում էի, կարդում աղոթում էի, ընդհանրապես, երբ որ կարդում ենք Տիրոջ խոսքը, տեսնում ենք, որ հազվագյուտ մարդիկ կան, որոնք որ ասենք միտումնավոր իրանք որոշում են չարություն անեն։ Սուրբ Գրքի մեջ հազվագյուտ մարդկանց մասին ա գրած, որ այդ մարդիկ գիտակցաբար միտումնավոր Տիրոջ հանդեպ չարություն են անում։ Թեկուզ մենք գիտենք, ես անցած անգամ ասեցի, եւ եթե Տերը հնարավորություն տա չորեքշաբթի օր անդամականում կխոսենք, որ ընդհանուր առմամբ երեք կատեգորիայի մարդիկ կան իմ հասկացածով աստոտան մեջ, իմաստուն, իմաստության վարվող հոգևոր մարդիկ, հիմարության վարվող հոգևոր մարդիկ եւ Տիրոջ եկեղեցին ապականող մարմինը քանդող մարդիկ։ Եվ Սուրբ Գրքի մեջ էլ այդպիսի մարդկանցից էր, օրինակ, երբ որ նայում ենք, մի թագավոր կար, անունը Ախաբ էր։ Եվ այս թագավորի մասին իր կնոջ անունը Հեզաբել էր, Սուրբ Գիրքը այսպիսի խոսքեր է ասում։ Թագավորած գրքի 3-րդ թագավորած 25 համարից պիտի կարդամ. Բնավ չի եղել Ախաբի պես, որ իրան ծախազ լինի Տիրոջ աչքի առաջին չարություն անելու համար, որ նրան մոլորեցրեց իր Հեզաբել կինը։ Ասու խոսքը ասում է Ախաբի նման մեկը չի եղել, որ իրան ծախի չարություն անելու։ Հասկանում եք, որ այնպես էր կինը մոլորացրել այս մարդին, այնպես էր մոլորացրել, խոսն ասեմ, որ այս մարդ իրան ծախել էր ամբողջովին չարություն անելու։ Բայց ի զարմանս Աստծո մեծությանը ու ողորմածությանը, բարեկամներ, մենք տեսնում ենք, որ Աստված ուղարկեց Մարգարեին եւ ասեց, երբ որ Ախաբի կինը գնաց չարություններ անելու, տարբեր բաներ տեսնում ենք, եւ Աստված Ախաբին ասեց, որ պետքա քուտունը ջնջեմ, բնաջ ինչ պիտի անեմ։ Բայց տեսնում ենք շարունակության մեջ, ժողովուրդ ջան, երբ որ այս խոսքը հասավ այդ մարդին, որ իրան ծախել էր չարություն անելու, որ մեր տեսածով էլ այս մարդից հույս չկար, տեսնում ենք Աստծո մեծ սերն ու ողորմությունը, տեսնում ենք Աստծո մեծ գութը ու նրա աստվածային մեծ գթառատությունը։ Եվ տեսեք շարունակությունն ինչ ասավ։ Եվ նա շատ գարշելի եղավ կուրքերի հետևից գնալով բոլորովին անամորացիների արածի պես, որոնց Տերը քշել էր Իսրայելի որդկանց առաջից։ Եվ հենց որ Ախաբը լսեց այս խոսքերը, այսինքն որ Տերը ասել էր, որ հեյուի նման պետքա քուստախ տունը ջնջեմ, մի մարդ չի մնալու քո արած պղտությունների անօրինությունների համար, ասում է, հենց որ Ախաբը լսեց այս խոսքերը, պատրեց իր հանդերձը, իր մարմնի վրա քուրց հակավ, ծոմ պահեց եւ քուրձով էր քնում եւ կամանջ շրջում։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Թեզբացի Եղային ասելով. տեսնում ես, որ Ախաբը իրան խոնարհացրեց իմ առաջին, որովհետև նա իրան խոնարհացրեց իմ առաջին, ես այն չարիքը չեմ բերի նրա օրերում, այլ նրա որդի օրերում կբերեմ չարիքը նրա տան վրա։ Ինչ մեծություն, ժողովուրդ ջան, որ որոշված էր, որ պետք է այս մարդը կործանվի, իր ամբողջ գերդաստանը պետք է կործանվի, բայց երբ որ լսեց այդ մարդը, որ իրան ծախել էր չարություն անելու Տիրոջը, բայց երբ որ լսեց, որ Տերը ինչ պետք անի, ինչ արավ այս մարդը, խոնարվեց, իջավ, քուրց հակավ, ծոմ պահեց եւ Աստված իր որոշումը փոխեց։ Հիմա կասեք, ինչի՞ մարես ես կապը վերջի բաժնի աղոթքի հետ։ Այսինքն մեր Աստված այնքան ողորմած է, քուրեր եղբայրներ, որ մենք չենք կարող պատկերացնենք ու հասկանանք։ Մեր սահմանափակ միտքը, գաղափարը, էությունը չի կարող ընկալի ու ընդունի այն, ինչի է ընդունակ մեր Տերը։ Եվ նույնիսկ այն մարդը, որը ինքը գիտակցաբար իրան ծախել է չարություն անելու, գիտակցաբար ինքը
գնացել այդ չարությանը, գնացել է կրապաշտության, անարգել է տիրոջը, որ ավելի ցավացնի, ավելի տիրոջը վիրավորի։ Բայց երբ որ այս մարդը իր սրտի մեջ խոնարհվում է, սկսում է տիրոջ երեսը փնտրել, սկսում է տիրոջը կանչել, Տեր իր ողորմությունը բերում է։ Այս է մեր Աստված, որ նա ողորմած Տեր է, նա չարիքը չի հիշում, այդ մարդն է չար բանը հիշում, գիտեք։ Մարդն է, որ եթե իրան ինչ-որ մեկը մի բան արավ, մինչև մեռնելու օրն էլ հիշում է, որ այս մարդ իրան արել է։ Օրինակ Դավիթը Աստծո սրտին հաճելի մարդ էր, Աստծո սրտին հաճելի մարդ էր, բայց հմի եկել է, որ Դավիթը պետք է մեռնի, մեկ է կանչումա Սողոմոնին, ասում է՝ տղա ջան, բա գիտես, Հովաբը այս երկու մարդին սպանել է, նրա արունը չթողած, որ ծերության հանգիստ մտնի, կսպանես, այսինքն գիտես ինչ կանես, ինչի, որովհետև որ ժողովրդի առաջին ինք ավելի լավ էր եվա, որ տեսեք, ես չեմ սպանել, ես գործ չունեմ, վրեժն առավ։ Երբ որ իրան անարգում էր Սեմեն, հայհոյում էր, անիծում էր, ամեսան ասավ, գնա մեջ շան, վիզը կտրեմ, հետո որ թագավորին հայհոյում է, բայց երբ որ Դավթի տեղը նեղ էր, ասում էր, չէ, Տերն է թույլ տվել, թող, եթե Տերը թույլ չտա, ոչ մի բան չի կարանի, հոգևոր վիճակ ուներ, բայց մեռնելուց ասում է, չթողած, որ հանգիստ մեռնի, եթե ներել ես այդ մարդին, ասել ես գնա ապրի, հիշում եք, որ ասավ, երբ որ եկավ, ասավ, չէ, ասավ, այսօր մարդ չպտի մեռնի, եւ որ Դավիթը նորից իր թագավորությանը դարավ, ասավ, չէ, մարդ պտի չմեռնի, վանչի մի քանի տարի հետո, Սողոմոն ասավ, չթողած, որ հանգիստ մեռնի, Սողոմոնն է իմաստությամբ կանչեց, ասավ, եթե քաղաքից դուս եկար, պտի մեռնես, հետո ես խեժ մարդը գնաց ծարաներին բերելու, ինչ եղավ, մեռավ, այսինքն քուրեր եղբայրներ, մարդն է հիշաչար, բայց մեր Աստված ողորմած Աստված է, ասում է, նա որ ներում է, նա իր մեր մեղքերը իր հետևի կողմն է գցում, նա չի հիշում, նա իր ողորմությունը, որ բերում է, իր գութը, որ բերում է, նույնիսկ այն մարդին, որ Աստծո դեմ հակառակվում է, Աստծուն անարգում է, Աստծո դեմ գիտակցաբար չարիքներ ու անօրինություններ անեմ, բայց երբ որ զղջում է, հետ է դառնում, փոխում է, այդպիսի մի անձնավորություն էլ կար, նորից մի թագավոր կար, անունը Մանասե, սա էլ շատ չարիք արավ, սա էլ իրան ծախեց անօրինություն անելու, Եվ ընդհուպ Աստված թույլ տվեց, որ իր պատճառով ամբողջ Իսրայելը պարտվի, կորսվի, ինքը գերության գնաց։ Բայց ասում է, երբ որ այդ գերության մեջ դառավ իր տիրոջը, գիտեք ինչ արավ Աստված, նորից այս մարդին բանդից հանեց, բերեց դրեց այդ ժողովրդի իր թագավոր։ Բա որքան առավել մեր Հերը, քուրեր եղբայրներ, մեր Քրիստոս Տերը, որ մենք ոչ թե նրա ծառաներն ենք, ոչ թե նրան ասենք, մենք նրա զավակներն ենք, մենք նրա որդիներն ենք, նա իր կյանքը մեզ համար տվել է և մեզ փրկել ու գնել է, որքան առավել ինքը մեր նեղության, մեր դժվարության մեջ մեզ ողորմություն կանի։ Ինչ է մեզ պետք սրանից միայն, մի բան, որ մենք հոժարենք, խոնարհվենք ու ասենք, այո Տեր, մենք ես մարդն ենք, այս ես սխալներն ունենք, ես ես թերություններն ունենք, բայց ոնց որ ենք քունն ենք, օգնի մեզ, ողորմա մեզ, նորոգի մեզ, մեր կյանքը փոխի, մեր ընթացքը փոխի, բազում անգամ շեշտել ենք, կրկնել ենք, բարեկամներ, այս բոլոր դժվարությունները, նեղությունները մի կարևոր բանի համար են մեր կյանքի մեջ, որպեսզի մենք փոխվենք, որպեսզի մենք ապաշխարենք, որպեսզի մենք դառնանք տիրոջը հաճելի։ Քուրեր եղբայրներ, Աստված մեզ չի բերել, որ ժամանակավոր դնի եկեղեցու մեջ, հետո մեզ վերնի տանի դժող գցի, չէ, մենք դեռ ծնված չէինք, ինքը այսօրը գիտեր, մենք դեռ ապաշխարած չէինք, ինքը գիտեր մեր անցյալը, ինքը գիտի մեր այսօրը, ինքը գիտի մեր վաղը, եւ ինքը ամեն բան գիտի, նա մեզ բերել է, որ կյանք ունենանք, եւ այդ կյանքով հավիտյան իր հետ լինենք, դրա համար թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ մեր աղոթների խնդրվածքը սա լինի, հանդիպենք տիրոջը, ճաշակենք տիրոջը, եւ մի որ պետք է աղոթենք հոգսերի պրոբլեմների համար, իմ խնդրվածքն է, քուրեր եղբայրներ, այս վերջի ժամանակ տեսնում ենք, որ ինչքան գնում է, ժողովուրդը հեռացել է Աստծուց, Աստծո երկյուղը գնացել է մարդկանց կյանքից, եւ այսօր, երբ որ հայտարարում ենք ծոմապահություններ, աղոթներ, սարսափելի է վիճակը, գիտեք ինչի, մարդիկ չեն կարում ծոմ պահել, մարդիկ աղոթներ չեն անում, կարան շատ լավ գույնավոր խոսեն, ասեն, բայց երբ որ գալիս է, որ խոնարհվեն, իշնեն, չեն կարում, բայց երբ որ Աքաբը խոնարհվեց, ծոմ պահեց, քուրց ակավ, խոնարհությամբ շարժվեց, Աստված ողորմություն արավ,
Այսօր ուզում ես քո տան մեջ ողորմություն գա, այսօր ուզում ես քո ընտանիքի մեջ ողորմություն գա, ուզում ես քո ազգի, քո երկրի, քո ժողովրդի մեջ ողորմություն գա, այս քայլերը պիտի անես, պիտի խոնարհվենք, այո, պիտի հոժարենք ու ասենք, այո Տեր, մենք մեղանչել ենք, մենք մեղավոր ենք, դու արդար ես, դու ճիշտ ես, դու սուրբ ես, եւ պետք է ծոմով, աղոթքով տիրոջ առջև իջնենք, որպեսզի Տերը ողորմություն անի։ Թող Սուրբ Հոգին օգնի մեզ, բարեկամներ, թող Սուրբ Հոգին ողորմամ ես, որ մենք իրոք աղոթող լինենք մեզ համար, մեր ընտանիքների համար։ Ես միտքս վերջացնեմ եւ պիտի աղոթենք, ում ա պետք, բարեկամներ, եթե դու ամբողջ աշխարհը վաստակես, բայց քո անձը կորցնես, քո ընտանիքը կորցնես։ Ես ես վերջերս այս համարների, այս խոսքերի վրա շատ մեծ ուշադրություն եմ ուզում դարձնեմ։ Ինձ պետք չի, որ ես, ասենք, սաղ աշխարհի համար փրկիչ դառնամ չակերտներով, սաղ աշխարհի համար լավը լինեմ, սաղ եկեղեցու, քույրերի, եղբայրների համար իդեալական, սուրբ, չգիտեմ ինչ մեկը լինեմ, բայց իմ ընտանիքը, իմ հարազատը, իմ հերը, իմ մերը, իմ բարեկամը, իմ հոր տունը չփրկվի, ինձ այդ ձևի փրկություն պետք չի։ Ինձ պետք է, որ ես փրկվեմ, իմ տունը, նոր հետով դու։ Սա է իրականությունը, որովհետև տիրոջ խոսքն ասում, հավատա ինձ կփրկվես դու և քո տունը, բայց այսօր սատանան խափում է, որ մարդը դրսի համար երևա, դրսի ժողովրդի համար երևա, բայց իրան ներսը չտեսնի։ Ես Սուրբ Գիրքը ասում է, այդ լույսը, Քրիստոսը, որ եկավ, նա սկզբից քո լույսը պիտի տա, քո ներսը պիտի լուսավորի։ Այդ լույսը պիտի ծակի, Պետրոս Առաքյալը գրում ասում է, այդ արդարության արեգակը ծակի որտեղ, մեր սրտերի մեջ։ Եթե քո սրտի մեջ այդ լույսը չի ծակել, իզուրա քո Աստված պաշտությունը։ Եթե իմ սրտի մեջ չի ծակել, իզուրա մեր Աստուն աղոթելն ու ապավինելը։ Դրա համար թող Սուրբ Հոգին օգնի մեզ, որ անկեղծ սկսեք աղոթք անել, Շեղոբուրդ ջան։ Ինչ որ ես սատանան մտքեր պիտի բերի, բա գիտես, դու ես մեղավորն ես, դու ես արել, ես քան տարի խոսում ես, ասում ես չեղնեմ, չհավատաս նրա խապկանքին, երբ որ նրա խոսքը, տիրոջ խոսքը լսես, խոնարվես, ծոմ պահես, քուրց ակնես, մոխիր ակնես, այսինքն այդ խորհուրդը, որ իջնենք, խոսքը ընդունենք, ծոմով աղոթներով տիրոջը վստահենք, այդ ժամանակ այն չարիքը, որ որոշել էր Տերը, փոխեց։ Եվ ասավ, իրա կենթանության օրով սա չեմ անելու, իրանից հետո պիտի անեմ, ինչու, որտեվ իրանից հետո իրա սերունդը չէր ապաշխարում, բայց եթե իրա սերունդն էլ ապաշխարեր, այդ պետք է ինչ աներ, էլի հետացքեր, համար թող Տերը օգնի, բարեկամներ, մենք ոչ թե խառնվենք, շփոթվենք, կես եղավ, վեն եղավ, վայ էս արին, վայ են տարան, վայ էս ավելացավ, էս պակսեց, մենք խոնարհվենք ու մեր հոր առաջ իջնենք, և մեր հերը ողորմածա, նա գիտի մեզ ինչ ա պետք, նա գիտի մեզ ինչ ա պետք ուտելու, ինչ ա պետք հագնելու, ինչ ա պետք հանգիստ լինելու, ինչ որ պետք ա ինքը գիտի, ինչ որ պետք ա ինքը գիտի, եւ եթե մենք վստահենք իրան, իրա ողորմությունը մեր կյանքում կլինի, թող Տերը փառավորվի, ժողովուրդ ջան, թող Տերը մեծարվի, մենք էլ պիտի կանգնենք աղոթքի, հոգսեր կա, Կանադայից են խնդրել, Քրիստինե քույրիկը, որ իր համար աղոթք անենք, զավակներ չունի, զավակներա ուզենեմ, Դանելի եղբոր Թորան համար պիտի աղոթենք, մեր այս Ղշլաղի խմբի Մարուս քույրիկի համար պիտի աղոթենք, ստեղ նորից Լարիս քույրիկն ա հոգս գրել և բոլոր հոգսերի պրոբլեմների համար, նաև մեր աղոթների մեջ աղոթենք այդ Ուկրաինայի և Ռուսաստանի այդ խառը իրավիճակների, այդ պատերազմի համար, որ Տերը դադարացնի, Տերը ողորմություն անի, որտեղ երկու կողմից էլ մարդիկ են զոհվում, տներա քանդվում, մարդիկ են տանից տեղից ընկնում, Աստված իրա ողորմությունը բերի, խաղաղությունը դնի, որպեսզի այդ արնաղությունը կանգնի։ Նաև պիտի աղոթենք մեր ազգի համար, որ Տերը արտնության օգին ուղարկի Արցախ աշխարի մեջ, հայոց աշխարի մեջ, նա ամեն օր ստանում ենք զանգեր տարբեր մարդկանցից, Արցախից, խնդրում են գրքեր, խնդրում են աղոթենք իրանց համար, նորանոր հոգիներ են, փարթ տիրոջը, որ Աստված այդ շարժը արել է, և մտակա ժամանակները նորից պետք է այցելենք, աղոթենք, որ Տերը դռներա բացել, տարբեր տեղեր այցելելու Արցախ, որպիսի այդ այցելությունները նորից պտխաբեր լինի, նորից օրհնաբեր լինի, որ Տերը փառավորվի։ Ժողովուրդ ջան, մեր երկինքը, մեր երկնային տունը, մեր հայրենիքը երկինքն ա, այս երկիրը մերը ժամանակավոր ա, ստեղ մենք պանդուխտներ ու հովեքներ ենք, Երանի նրան, ով որ երկնքում հավիտենական տուն կունենա, այսօր քույրիկի հետ, որ խոսում են,